Բանակի ներգրավվածությունը մարտի 1-ի դեպքերին առավել քան հիմնավոր է, առանց սրա էլ հիմնավոր էր։ 40,000 քամպուսները զրախած են եղել։ Հանգուրը ավելի կոնկրետ արվեց, որով դես այս տեղյուսան փոքր հանցագործության դեպք չէ, սա պետական մասշտաբով հանցագործում է եւ թեք հարցում որ հանգուրն է կասկածել թե ոնց ցույցում է դարը։ Իհարկե կան կասկածներ, բայց ես դրանց մասին չեմ բարձրաձայնի, քննություն է կատարվում այդ ուղղությամբ, արդյունքների դեպքում անպայման կտեղեկացնեմ։ Փոփոխությունը 1000 փամփուշները գրանցված են եղել զինվորական բանակի զենքերով, այո։ Ես հիմա չեմ կարող ասել այդ բոլոր 1000-ն բանակի զենքերն են եղել, թե ոչ, բայց մենք մեր ապացույցները խոսում են այն մասին, որ առնվազն 1000 պարկուչ փոխվել են, իրեղեն ապացույց հանդիսացող 1000 պարկուչներ փոխարինվել են ներքին զորքերի սպառազինության մեջ գտնվող հրազեններից կրակված պարկուչներով։ Այո, այդ զենքերը կան։ Ներքին զորքերի զենքերի մասին է խոսքը, այո, այդ զենքերը կան։ Հաստատ է, որ պարկուչները իրականում եղել են բանակի զենքերը։ Ես կարծում եմ, որ զինվորականներից ասեմ, որ կարկել են։ Այո, իհարկե։